Ennek pedig a haszak. Ez haszalo vagy, mi bántsa meg. Anant hátulva kanik pesz hajtnavom a manhéton. Ez karogan. Իմ լծակներն օգտագործելով մի վարկյանում գտնել նրան։ Բայց չեմ ուզում դեղանի։ Ուզածը ինչ է։ Ուզածը շատ բան կարա լինի, օրինակ սիրուն կնիկդ, Եվան։ Ես չեմ կարա թույլ տամ, որ ինչ-որ մեկի իմ պատճառով ճակատագիրն ունենա։ Ռոզիս, անմարդ կա ինչի, որ Կարենը այնտեղ ատանջվում, դու էստեղ։ Երկուսդ էլ տարապում եք։ Անմարդ կա ինչի, որ Կարենը պետքա պարտավորված առանց սիրելու ինչ-որ մեկի հետ ամուսնանալ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Ես Ռոզա հետ վերջնականապես բաժանվել եմ։ Ու մենք ամուսնանալու ենք։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։